հայրենիք ու պետականություն։ Գաղափարներ, որոնք մեկտեղել են հայությանը։ Այսօր էլ Հայաստանը համայն հայության սևեռակետն է։ Այս զգացումն է ձեզ փոխանցում Սփյուռքի ձայնը։ Սփյուռքի ձայնն է եթերում, ես Նաիրա Աղաբեկյանն եմ, բարև ձեզ։ Ռադիո լսող բարեկամներ, հիմա սիրով խոսքը տրամադրենք մեր գործընկերներին, ովքեր ներկայացնում են հայկական ռադիոկայանները աշխարի տարբեր երկրներում։ Առաջինը լսելու ենք Արաբական Միացյալ Էմիրություններում գործող Ռադիո Այկ հայկական արցանց ռադիոկայանից մեր գործընկեր Շաքե Մանգասարյանին։ Շնորհակալություն Նաիրա, սիրով եւ ողջունելով մեր սիրելի ռադիո լսող բարեկամներուն, ես Սփյուռքի հայ համայնքներու ուշագրավ լուրերով ցեսեդե Շաքե Մանգասարյանը։ Ինչպես Նաիրան նշեց, եւ առաջինը նոր հարաճ երկորիա մարտ 27-ը TV 1184 քաղվածքի լրահոսեն գգարտամ Զիվիցերիո Ժնևի մեջ ի վերջո փացումը պիտի կատարվի հիշողության լապտերներուն։ Նոր հարաճ կգրե բազմիցս արիտ ունեցազենք թերթիս սյունակներուն մեջ անդրադառնալու հայոց ցեղասպանության Պանության զոհերու հիշատակին նվիրված Ժնևի հիշողության լապտերներու նախագիծին։ Անոնց բացումը վերջապես պիտի կատարվի այս ամիս։ Դարիներ դեված վեճերը եւ թադերը յետք սկսած են աշխատանքները Թրամբլե սպոսակին մեջ։ Ժնևի արդարադատության ադյանի 2018 հունվարին մերժում են յետք սպոսակին շրջագայքը փնագողներու փողոքը։ Զվիցերիական արդարադատությունը ներգայիսալ վերցուցած է նախագիծը արգախող որոշումը, ինչ որ կնշանակե թե գանաչ աստանշան տարած է շինարարական աշխատանքներու առջև։ Ուրեմն շրջանի բնակիչները փողոք ներգայացուցած էին բնդելով, որ իրենց սպոսանքի այդ վայրը պիտի քաղաքանանա, թուրքերնալ զանազան ցևերով փորձած էին աստեցություն բանեցնել, բայց եւ այնպես կտվի, թե իրենց հույսը գաբեր էին բնակիչներու այդ փողոքին։ Ուրեմն նախագիծը, հիշողության լապտերներու նախագիծը, որուն հեղինակն է ֆրանսահայ արվեստագետ Մելիք Օհանյան, 2011-ին ի վեր կսպասեր նախագիծը լույս աշխարհ գալուն։ Ֆրանսահայ արվեստագետ Մելիք Օհանյանի ստեղծագործությունը գփաղկանա 10 մետր բարձրությամբ 9 լապտերներ է, որոնք ունին արցունքի ցևով էլեկտրական լամպեր։ Արցուն կատարելով Դամասկոս Սուրիա, Դամասկոսի մերձակայ շրջան Դումայի ազատագրման համար ջիքեր չեն խնայվիր, որբեսի Դամասկոս թառնա գրգին ապահով։ Այս մասին եւ հայ համայնքի մասին Դամասկոսեն Շանթ Քեշիշյանը գմարամասնե։ Տարև Շանթ։ Տարև ձեզ։ Խաղաղ ու ապահով մթնոլորտի մեջ Դամասկայություն այս շաբաթ մասնագիտ դարձավ ավակ շաբթվա հոգեբարար արարողություններուն։ Երբեմնի նախապատերազմյան օրերը իջեցնող խանդավառությամբ ու չերմերանդությամբ Սուրբ Զատգվա Դոնը իմի հավաքեց հայությունը Սուրբ Սարգիս ու Հայ Գաթողիկի Թագուհի Եզարած եղեցիներու մեջ, աղոթելով հարուցյալ փրկչին, որբեսի վերջնական խաղաղություն մարգևե Սուրյո։ Դամասկոսի մերձակա շրջանի մեջ կմնա Դումա քաղաքը, որու ազատագրումով Դամասկոս պիտի լա բավական ապահով։ Թեպի հյուսիս ու արևմուտք դանող մայրուղին գարելի պիտի լա վերապանալ, ինչ որ մեծ թյուրություն պիտի ստեղծե ճամփորդության ու ապրանքներու փոխադրության իմաստով։ Դամասկոսի բնակչությունը գուսա խաղաղ լուծում այս վերջին քաղաքի Դումայի բարակային, որով առաջ կգառնվի ավելորդ արյունահեղության։ Իսկ կալով դոնական օրերուն, ինչպես նախավես նշեցինք, անոնք անցան լավ դրամատուրգիան մեջ։ Քրիստոնեական արապական սկաուդական խումբեր, ինչպես նաև հոմենմենի սկաուդա խումբը, դողանցեցին շեփորախումբերուն գերակցությամբ դոնական մոտուզորդ ստեղծելով։ Հայկական առումով Սուրբ Զատգվա արթիվ Դամասկոսի հոմենեցմեի վարչությունը գազմագերբազ է ճաշկերութմը, որ դեղի պիտի ունենա Սուրբ Զատգվա օրը գեսորին, քաղաքիս շեկեր ճաշարանները մեղում մեջ։ Իսկ հոմենմենի վարչությունը իր համագիրները հրավիրած է ագումբ հավգտախաղի Սուրբ Զատգվա դողանցկեն ետ, որում ընթացքին դեղի պիտի ունենան հաջերի անգնգաններ, առայժմ այս կան, բարի դոնական օրեր բոլորից։ Անցնողորերուն Եգիպտոսի հայտադի գրասենյակը գազմագերբած էր Արման Լի գարժամետրաժ ֆիլմի ցուցադրությունը։ Այս մասին կմարամասնե հայտադի գրասենյակի պատասխանատու Արմեն Մասլումյանը։ Լսենք։
Եգիպտոսի հայտարարիչ հրասենյակը գազմագերված էր գարդամետրաժ ֆիլմի ցուցադրությունը Սապերագումբի մեջ։ Ժապավենին բեմադրությունը ստացած էր եգիպտացի անունով աղջիկը, անունը Նորա Գեմել։ Ժապավենը ցույց կտար եգիպտահայերու պատմությունը եգիպտոսի մեջ, ինչպես նաև ցույց կտար ինչպես հայերը եկած ու հաստատված են եգիպտոս։ Եվ իրենց ինչպես եգիպտահայերը եղած են հավատարիմ քաղաքացիներ եւ իրենց սերը ցուցաբերած եգիպտոսի հանդեպ։ Ֆիլմի մեջ նաև գերեվա, որ ինչպես հայերը, այս բարակային եգիպտահայերը մշակույթի ճամփով գրծած են բահել իրենց ազգային արժեքները, նաև ֆիլմը ցույց կտար, թե ինչպես հայերը, այս բարակային եգիպտահայերը գրծած են եգիպտոսի մեջ վառ բահել իրենց մշակույթը եւ սովորությունները արվեստի ճամփով։ Բար, երկ, երկճախումբ, բարախումբ եւ այլն։ Ֆիլմի ցուցասման զուգահեռ դեղի ունեցավ նաեւ հայոց ցեղասպանության 103-րդ տարելիցին նվիրված 103 պոստերներ, բաստարներ, որոնք ըստ ժամանակահատվածի պաստեր էին կատարված հայոց ցեղասպանության մասին։ Ասեմ նաեւ, որ ավելի քան 1 տասնյակ քիրքեր ալ բաժնվեցան հանդիսադեսներուն այս առանջությամբ։ Այդ քիրքերը մենք հոս Եգիպտոսի մեջ դպազանք։ Այս միջոցառմանը ներկա եղան Եգիպտոսի Հայաստանի դեսպան դոկտոր Արմեն Մելքոնյանը եւ Եգիպտոսի խորհրդարանի անդամ Տար Էլխոլին, որ վերջերս հայանպաստ հայտարարություններ կատարած էր մեդիայի մեջ։ Նաեւ ներկա էին Ահրամ ստրատեգիկ կենտրոնեն գիտաշխատողներ, մասնակիցներ եւ թերթերու ներկայացուցիչներ, ինչպես նաեւ MBC Channel-ի կամերան, որ արձանագրեց եւ սփրեց այս միջոցառման մասին։ Հայաստանի դեսպանը ռեժիսորին Ժաբավենին, այսինքն ֆիլմի բեմադրիչին Նորա Գեմելին, բարգեւադրեց Հայաստանի եւ Եգիպտոսի միջև դիվանագիտական հարաբերություններու 25-ամյա դարեդարձի նվիրած մեդալովը եւ իր քննահատական խոսք կատարեց։ Եգիպտոսի ազգային հերոստատեսության հաղորդավար ծանոթ Փասանտ Հասանը, որ անդամ է նաեւ մարդկային մտածողության լուսաբանման միության անունով գազմագերբությամը հասարակական քննահատանքի վահանակ մահացրեց հայ համայնքին։ Եվ խոսք առնելով, Բասանտ Հասանը ընդունեց իր այդ պատկանած հասարակական գազմագերբության կողմը, ընդունեց, որ հայերու դեմ ուղված հանցագործությունը ցեղասպանություն է, նաև հայտարարեց իրենց միությունը լրիվ աջակից են եւ աջակցություն կհայտնեն հայկական թադին։ Իսկ Արմանլի ֆիլմի հետ առնչվող հարցերուն քննարկումները վարեց ծանոթ բեմադրիչ ռեժիսոր Վահիդ Սոբհին, որ անցած տարի երկար 1 ժամնոց ֆիլմը պատրաստած էր «Մենք Եգիպտահայ հայերը» անունով, «Իհնալ մասրիին ալ արման», «Մենք Եգիպտահայ հայերս» անունով, որ մանրամասնորեն կներկայացներ Եգիպտահայ քաղուտի պատմությունը եւ Եգիպտոսի պատմությունը այդ 100 տարվա ժամանակի ընթացքում, որ Եգիպտոսը ինչ էր, ինչ կներկայացներ հայերու աչքով դիտված։ Եվս մի ուշակ հրավլուր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կալիֆոռնիա, Լոս Անջելես։ Հաղորդակցությունը ստացած եմ, որ ապրիլ 19-ին դեղի գունենա ողջունահանդես նվիրված Գևորգ Պետիկյանի «Սամեր փոլորին հալեբնե» հադորին։ Եվ այս արիթով ողջունելու եւ շնորհավորելու մեր սիրելի հարկարժան հրաբարակակիր, արձակագիր, երկարամյա դնորեն հայ մամուլի եւ հատկապես ասպարեզի աշխատագից, Սպիրկի նախարարության մայրենի դեսպանի շքանշանով բարգեւադրված Հայաստանի կրոներու միության անդամ հարկելի կրող Գևորգ Պետիկյանը։ Այժմ լսենք սիրելիներ մարամասնությունները։ Նախ խորին շնորհակալություն բոլոր ընդունիներուն։ Սա մեր փոլորին հալեպն է 7-րդ հատորը, պիտի ներկայացվի Լոս Անջելեսի շրջանին ներս, հարաչիգա ապրիլ 19-ին 5-7 օրով, երեկոյան ժամի 7-ին, Արևմտյան Ամերիկայի գիլիգյոթեմի ազգային առաջնորդարանի սրահի մեջ։
հովանավորությամբ թեմիս Փարեչյան առաջնորդ Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի եւ գազմագերբությամբ առաջնորդարանի մշակութային հանձնախումբին դեղույս ասպարեզ օրաթերթին խմբակցության եւ ինչու՞ չէ Լոս Անջելեսի ասկային քարենի փեջ ժամանակներում ընկերակցության հատորը պիտի ներկայացնե ժամանական դիգինզովինար Ղազարյան Մելքոնյան իսկ հատորի գեղարվեստական հայդակրին բիրի մասնակցին հոմի Լակրասենտայի շրջանի Թալին մասնաճյուղի Շապատորիա վարժարանի աշակերտներս որ այդ շրջանին ասեմ որ 22 տարիները ի վեր թե դնորենն եմ եւ թե ուսուցիչն եմ նաեւ հայդակրին մաս պիտկազմե 11-ամյա թորնուհիս Վանա Լիզա Բեդիգյանը իր սրդի խոսքով եւ մեներքով մա հուսամ որ այս հադորնալ նախկիններու նման իր տեղ գտնե մեր մշակութասեր հասարակության սրդին մեջ հադորի վերջավորության ամփոփած եմ կարճ պատմումի ձևով երախտագիտական էջեր նվիրված Հալեբի նվիրական մարդոց որոնց շուքին դա կեսմեցա Եվ որոնց մի աստված եմ, ընգեր է, ակումբի մեդերեն է, վերջին աշվով օրինագելի մարդիկ են ինձի համար, արի երախտագիտություն իմ սրդի խոսքերս ամփոփված են հոն։ Այս կանոս իրելի ռադիո լսող բարեկամներ, ռադիո Այքի ուշակրավ լուրերով, Թամասկոսեն Շանտ Քեշիշյան, Եգիպտոսեն Արմեն Մասլումյան, Լոս Անջելեսեն Գևորգ Բեդիկյան հաղորդումը պատրաստեց Շակե Մանգասարյանը, գահանտիվինք։ Ferceros, kez vororen Eske pagem, muskovero Ona salu, kez vungen Ona salu, kez vungen Zeten tlizuz, anunata Call the fire.